Կարգո բարին կատաղած ամբողջի նման սուրերով զինված՝ իր կարավաձել։ Ամեն կեր ուզում են փակել, ճնշել մարդու քաղցան ճանապարհը։ Դա ճարի ազդեցությունն է։ Ունես Աստвача շունչ կարդալ, եկել սկսում է կունը տանել, չես կարողանում։ Քն մտկերը դրան ճարի արտահայտման ձևերից նոր հաստատելով, որ դու ինքդ ճիշտ ես, դիմացին նեմեղավոր, շարունակի գրվի, ծեցի, ճարի Ողջույն, սիրելի հետևորդներ։ Ուրախ եմ, որ մեր հաղորդաշարը ծառայում է իր նպատակին եւ հետաքրում է ձեզ։ Շնորհակալ եմ ձեր բոլոր բարեամաղթանքների համար, որ դուք գրում եք մեր նամակներում։ Հետևելով մեր հաղորդաշարին, դուք աճանաբար ծանոթանում եք հավատի գիտելիքներին, որտեղ դա շատ կարեւոր է, որպեսզի հասկանանք Նարեկյան աղօթքները։ Այն թեմայի մասին, որ այսօր մենք խոսելու ենք, շատ կարևոր է, որովհետև այն նպաստում է, որպեսզի մենք հասկանանք եւ կարողանանք ճիշտ հարաբերվել Աստծու հետ, հասկանանք այն իրականությունը, որի մեջ գտնվում ենք, բայց շատ անգամ չենք տեսնում եւ մոռանում ենք։ Հայ մեր աղօթքի խնդրքվածների մեջ մենք ունենք եթեւյալ ողերը միտանելizumab-ի փորձության այլ ֆարակև մեծի ճարեն որն է այդ ճարը ինչպես է արտահայտվում եւ ինչով է դրսեւորվում ճանոթանալ ճարին եւ հասկանալ դեսնել նրա դրսեւորումները շատ կարեւոր գործունե հավatկի մեջ եւ ընդհանրապես հիվանդությունների բուժման գործում նարեկը իր աղոթներում բազմիցս հոսում է այդ մասին։ Ինչպես մենք վերցնենք Ա աղուտքում։ Բայց այն ահա որ զայնը զոր պիտի հնչեսնես, հրեշխնդրության զորին մեջ դատ վարած Աթենը հիմիկան է իսկ սարսում գազե վրաս։ Ու կզգամ, որ երկու հակառակ հոսումներ իրար ու հետ կբախվեն անձիս մեջ։ Երկու ներագծացումներ քառնուբարին կատաղած ամբողի նման սուրերով զինված իրար կհարվածեն եւ զիսկերի բռնելով կմերցնեն ճիշտ այն հինգերության դեպքում որուն ենթարկված էի շնորհանալի առաջ եւ որու մասին առաքյալներուն դրելագույն ողոս օրինակ берելով մոսեսեն քրիստոսի փրկությունը հաղթող կան դիսացնեն մենք միշտ պիտի հիշենք Եվ այդ մասին խոսել ենք մեր փորձություններ հաղորդման մեջ, որ մենք փորձում ենք Աստծո կողմից եւ Սատանայի կողմից։ Աստծո կողմից փորձությունը մեզ տանում է Սիրո, Ժոեմուցան, Ռոնարության, Հանդուրժողականության, Արարտված եւ Մարդիկ։ Իսկ Սատանայի կողմից փորձությունը մեզ տանում է մեղքերի եւ չարութ ցան Ինչ է չարը Չարը դրանք չար ոգին է, որի մասին Աստվածաշնչում շատ խոսում է, նարեկներ շատ բացահայտում, չար ոգին, որ ազդում է մեր ռուիզերի, մեր մտքերի եւ մեր մարմնի վրա։ Սիրելի թևորդեր, այո, դա իրականություն է։ Իրականությունը, որը արտահայտվում է մեր հարաբերությունների մեջ, ինչպես են արտահայտվում եւ ճարի вороգայտների մեջ, խափությունների մեջ, նա մեզ տանում է հպարտության, ատելության, նախանձի։ Բայց ավոք սրտի մենք խափված ենք, որովհետեւ մենք չենք ցզում, որ նա է մեզ ուղում դեպի այդ կործարույթները։ Եվ ընթարկվելով նրան, ճարանալով, մենք ընկնում ենք նրա ողորտանութների եւ խափանկների մեջ։ Պաստորեն ճարը նրանք ճար հրեշտակներն են, որոնք հակառակվեցին Աստծուն եւ նախանձելով մարդուն, որ Աստված սիրո ողորմածության մեջ է աստուն փահում, ամեն կերպ ուզում են փակել ջնշել մարդու փրկության ճանապարհը ինչպես է ազդում չէ՞, նա ազդում է կապելով մեր միտքը, մեր զգայարանները եւ ինչպես նաեւ մեր մարմինը։ Մենք շատ անգամ այդ ազդեց участք չենք էլ հասկանում, որ դա ճարի ազդեցություն է։ Այսինքն հաճախ պատահում է, որ մարդը ոսում է գնա եկեղեցի աղոթելու ճնշվածություն ես զգում շունչն եկերվում կամ աղոտկը կարող է մորանալ հայր մեր աղոտկը հաճախ երբ ուզում ես աստվածաշունչ կարդալ եկեն սկսում եք ունը տանել չես կարողանում մի նախադասություն նույնիսկ արտում ես կամ հենց բացում ես գիրքը կարող եք ունը տանել հաճախ որ առարության դուք պատրաստվում եք գնալ պատարագի որտեվ լավ գիտեք ինչ է նշանակում հաղորդություն եւ նա ինչ կարող է ձեզ տալ մժշկել կավել նորոգել չառնել այդ մասին լավ գիտի եւ ստացվում է այնպես որ դուք քնի մեջ աշանում եք այնna կարող է այդպեսի կունել ձեզ վերել որտեվ ճանասիրաբար դուք նախորդ օրվանից պատրաստվել եք եւ եթե դուք նկատել եք այդպեսի իրավիճակները ցանկալի է որ մեկնաբանություններում շեշտեք որտեւսի բոլորը համոզվեն նրա գույցան մեջ Կ արտահայտվում է կպչուն մտքերի ձևով։ Մենք կպչուն մտքերի նевրոզի մասին հետագայում կխոսենք, բայց ինչպես արդեն շեշտեցի, կարևոր է որ մենք ճանոթանանք այդ դիտելիքների այդ, որpesի ավելի խորը հասկանանք նրա էությունը։ Ընդ կպչուն մտքերը դրանք ճարի արտահայտման ձևերից 1-ն են։ Նրանց բովանդակությունները տարբեր են։ Երբ որ մարդը ուզում է ավելի ապաշխարել հավատի գնալ, նրանք կարող են արտահայտվել։ Սուտ է, աստված չկա, քեզ ոչնչով չի օգնի, դու խաբված ես։ Այսինքն ցանկացած հնարքներով Սատանան ցանկանում է մեզ շեղել Աստծու ճշմարիտ ճանապարից տարբեր մտածմունքներ տալով։ Մենք պիտի հիշենք, որ Չարի միուսանունը դա կոճում է բանսարկո։ Ու ժորթական լեզով ինչպես մենք կյանքում ասում ենք, չէ, գլխին սարկեցին, այստեղ սատանան բոլոր հնարքներով կարող է շեղել մեզ ճանապարից։ Այսինքն, շատ անգամ եթե մենք ունենք մարմնական հիվանդության նշաններ, այո, նույնպես կարող է առաջացնել այդպիսի զգացողություններ, որտեղ ազդեցությունը միայն չի գնում ամտկերի զգացումների ձևով որբեսի անընդհատ մարդ կենտրոնանա իր վրա եւ շեղվի աստծո ճանապարից ինչպես արդեն նշեցին նրա արտահայտման ձևերը տարբեր են եւ ամեն մեկը ունի իր արտահայտման դիրույթը չարը տեսնելով ամեն մեկի թույլտեղերը հատկապես հավատի հետ կապված ավելի մեջ է բերում այդ մտքերը կամ հենց այդ պատկերները այսինքն եթե տեսեք մարդ ինչ որ դժվարությունների, խնդիրների ժամանակ նա հաճախ մարդկայինը մենք չիմանալով օգտագործում եմ մեռնեմ, բծնեմ կամ ինքնասպանություն անեմ, որը գիտեք դա հավատացյալի համար անընդունելի է Աստծո կյանքին դեմ գնալը Եվ ահա հարմար պայմաններում նա կարող է հենց այդ մտքերը ձեզ ^{*} բերել։ Եվ շատ անգամ է լինում, որ հենց այդ մտքերն են տանում ինքնասպանությունների այդ մասին իարքե բժշկության մեջ ըսում, որ թե սա կպչուն մտքեր են, որոնք կարող են գալ։ Եվ նրանց ぼվանդակություն, ինչպես արդեն շշտեցի, կապված է թե մենք ինչ սխալ են գործել։ Այսինքն նա վերցնում է մեր սխալը և մեր սուտը սկսում է օգտագործել մեր իսկ դեմ։ Չարի ազդեցությունը, ինչպես արդեն շշտեցի բոլորիս վրա, այն դուք ոչ միայն երեխաների։ Այդ հարցում դուք կարող եք մենք կնոջենք հողը տեսնել դիվահաղ նարեկը, ինչպես չարը երեխայի վրա ազդում է երեխայի աշխարհացի մակարդակով։ Որպես նա մի բան շփրտի ասենք մայրիկ Ելվիչի եւ այլ եւ այլը դրա համար չարին ցանոթանալը շատ կարեւոր է որբեսի մենք հասկանանք նա միակն է որ մեզ ուզում է շեղել մեր փրկության ճանապարից Քրիստոսից եւ հետեւաբես սա է պատճառը որ նա ամեն հնարքների դիմում է մենք ինչպես ցույց է տալիս ինքորսը այսօր շատ քնած ենք Արդուն չենք ճարի հանդեպ։ Չնայած լսում ենք եկեղեցում, ինչպես քաննասում է բրկի մեզ Երևելի եւ անիրեւույթ աշնամուց, ահա աներևույթ աշնամին հենց ճարն է։ Ծանոթանալով ճարին, մեզ պիտի ուշադրություն դարձնենք։ Իսկ ինչ թե պատճառը։ Առաջին հերթին նախ մեզ պիտի ընդունենք, ինչպես իրական է, ռեալ է Աստված 8-րդ դարում նույնպես իրական ռեալե եւ չարը ինչպես են նա կարողանում ինչպես արդեն շեշտեցին երեխայի վրա փոքր ազդեցություն ունենալ սակապվացե ծնողների անհավատության հետ սակապվացե ընտանեկում սիրո բացակայության, անհամերաշխության, չարության, վեճերի, կռիվների Հետ չենք էլ պատկերացնում, թե ինչ վտանգի են ընդարկում մեզ եւ առավել եւս մեր երեխաներին։ Ճարի խապկանքների մեջ ընկնում ենք նաեւ մենք մեծերս, որտեղ մենք ճունենք հավատի գիտելիքներ եւ հերոենք Աստծո։ Ինչպե՞ս է ճարը մեզ տանում այդ կծելով սովորական կենցաղում երբ դերը ունում ընտանիքում վեճեր ամեն մեկը իր գորոյության շնորհիվ ուզում է ինքնը հաստատվել եւ իշխել մյուսի վրա չընդունելով չանդուրցելով նրա կամքը կարծիքը եւ ազատությունը Այդ ձևքում, անտեսանելի ձևով մենք հապկանկի մեջ ենք, որ ճարը այո նպաստում է մեզ, այո հաստատելով, որ դու ինքդ ճիշտ ես։ Դիմացինն ը մեղավոր, շարունակի քրվի, ծեցի, ջարቺ եւ այսպես առաջանում են веճերը, քրիվները եւ սپانությունները։ Մենք շատ անգամ չենք նկատում, ինչպես վեճի մեջ մեր փոքրիկ բարեկամները մեզ խնդրում են, ուզմեն օկենք, չվիճենք, չքրվենք բայց մենք չենք ենթարկվում որտեւ մենք զայրույթի տակ շարունակում ենք մեր ոճը վնասելով մեզ եւ երեխաներին եւ այստեղից արդեն ծեզել բավ չդարավ որտեղից կարող են առաջանալ երեխաների մոտ խնդիրներ, հիվանդություններ եւ ցավոք սրտի այս բոլորը այն ցնողները որովքենք սկսում են ավելի արթարամտոր են մտենալ հարցին Իրենք, իրենց մեղավորությունը տեսնում են։ Այսինքն մենք արդեն տեսանք, որ կա ճարը գույցուն ունի։ Մեր խնդիրն է զորանալ, ուժեղանալ հավատով, որբեսի չտրվենք ճարի սադրանքներին։ Որբեսի մնանք առողջ, պահենք մեր առողջությունը եւ մեր երեխաների ղաղուցունն ու հանգստությունը։ Այսօրվանից դուք աշխատեք զինված այս դիտելիքներով չխորացնեք կոնֆլիկտները աշխատեք լինել հանդուրժող ներող որովհետև սրանում է հենց հավատը այսպես է արտահայտվում հավատը ինչպես քրիստոսը մեզ ցած դրեց ցույց տալով որն է դարբերությունը իսկական հավատի եւ փարիսեցիների որովհետև հավատը պիտի երևա ձեր գործով ինչպես բ Արոտքում նareկացին շեշտում է։ Այսինքն եթե դուք հավատում եք եւ միայն ձեր հավատը գիտեիք, առաստված երևում է ձեր յերևակայության պատկերության մեջ, այսպես տարածական ութում, ոչ, հավատը լինում է առաստված եւ առ մարդ։ Ճարության դրսեւորման ձևերը չեն երևում միայն միջ աշխարհային թարաբերության մեջ։ Ցավոք սրտի ավելի հաճախ դա երևում է մարդու մեջ, երբ նա չի զգում գիտեսնում իր ճարությունը մարդկած թվում է որ իրենք ճարություն ունեն այնինչ նարեկացին որին դուք շատ սիրում եք մեզ հիշեցնում է որովհետև արդարօրեն գիտես ճար է մեր խմորը եւ բնածին մեր ճարությունը եւ հոգեանջար իմաստունի կանխուախ զեկուցանող առակի համեմատ հավետ չեն փողվել մեր խորութները ճարությունը դրսևորման ձևեր արտահայտվում են մեղքերի մեջ հպարտությունը բարքությունը նախանձը ատելությունը aha մենք շատ անգամ չենք զգում որ սրանք ենք ճարանում եւ չզգալով անընդհատ մտնելով դրա մեջ մենք մեր ճարությունը տարածում ենք մեր հարաբերությունների մեջ դրա համար շատ կարեւոր է որ առաջին հերթին մենք քննենք մեր միտքը սիրտը և հոգին, և ոըը կանդրադառնա մեր հարաբերությունների մեջ, ինչպես պաշտպանվել ճարից։ Հայ մեราգոտը մեզ արդեն իսկ ուղորթում է դրա։ Այսինքն, ապա ճարանքը, երբ որ մենք գտնվել են, ենք, գտնվում ենք նրանք իրավիճակներում կամ հիվանդությունների մեջ, և արդեն ցանոթացանք ճարին, պիտի տեսնենք, որ մեր փրկությունը միայն հավատն է որտեղ բարուչարի հարցերը ոչ մի փիլիսոփայության, հոգեբանության եւ այլ գիտություններուն քիշոշափում եւ այնտեղ չկան այդ դերատոմսերը, այդ դերահաբերը, որովհետեւ մեզ ազատի չարից։ Հետևաբար պիտի աճացենք առաքելական եկեղեցի, մասնակցենք պատարակներին, որովհետեւ այդ զորության միջոցով ենք մենք կարողանում պաշտպանվել ազատագրվել չարից չկան որևէ այլ միջոցներ աղոթենք բայց սովորենք ճիշտ աղոթել աղոթքը մեր խոսքը եւ մեր միտքն է առ Աստված ինչպես Աստվածա շնչում շեշտվում է այնինչ հավատքով աղոթեք կստանաք ամենայն։ Հետևաբար, այստեղ ուզում էին նշել, որ խոսքը միայն աղութելու մասին չէ, եթե եթե ձեր մեջ չկա հավատք։ Հավատք արճճմարի Տաթված, որպես իրական Աստված, եթե մենք աղոթում ենք երկ մտությամբ, ձեր հավատությամբ, ապա մեր աղոթքը տեղ չի հասնի։ Ինչն է չարության ամենամեծ վտանգն ու վնասը, նա մեր մտքից սրտից հոգից հանում է սերը ցել առ աստված եւ առ մարդ եւ ես դեղից է գալիս որ մենք դժվարանում ենք եւ ավցուն հավատալ եւ մարդկանց է շփվել նարեկացին իր կզաղուտքում ինչպես է ներկայացնում տերունական աղուտքի զորությունն ու կարեւորությունը չարի դեմ եթե հիմիկվնեից կանխելով վերջի օրերու առաջ Ջամփա ունեցող արքելան պատրաստել փութային սատանան Տերունական աղօթքը կղրկեմ անոր իբր մահացու ծեց Եթե զիս վարգլտելու հնարը գտնե արաճից ծնրաացունը կղրկեմ եթե հաջողի զիս գետնին մոխրի մեջ թադխել աստու երեսներու անոր վրափակչիլը պիտի հալածէ նրան Ես ինքը էլ ծնում եք ինչ հասկանալի ձևով տերունական աղօթքը այո սատանայի հանդեպ ծեց է բայց մենք պիտի ճշմարիտ հավատանք աստծո եւ ճարի գույությանը որ այսօր ես ցանկանում եմ ձեզ ներկայացնել որտեւ շատ անգամ մարդիկ նույնիսկ չգիտեն առողջ դեպքում նրա մասին չեն հավատում գույությանը եւ չհասկանալով այդ ամբողջ չար вороգայտները կապելով աստուհի հետ։ Իհարկե սա խորը անգրագիտություն է, հուսով եմ, որ այս ավտոմից հետո շատերը դարձ են ճանոթանալով չարին պատրաստ եւ զգոն կլինենք նրա սադրանքներից։ Մենք չի պիտի մորանանք, որ մենք ունենք անձի ճան կամք եւ մենք ենք ընտրում բարին թե չարը բայց դժվար է ճարի սادرանքներին դիմանալ, բոլորս էլ ընկնում ենք նրա խապեության գիրկը, բայց պիտի ճանանչենք եւ հասկանանք, եւ սա էլ ճանաչողության փորձը, դրանից հետո overline փրկությունը, որտեղ միայն նրանով մենք կազատագրվենք, կպաշտպանվենք։ Բարինն ինձ էս միսկո եղեք ճարի փորձություններին, բայց իշեք Vordokunek prkica Jezus Kristusin.